Վարչապետ Փաշինյանն այսօր Գյումրիում մոտ 5 ժամ դեռնփակ հանդիպումներ անցկացրեց նախ տնտեսագիտական համալսարանի մասնաճյուղում, որտեղ տնտեսության թեմայով դասախոսություն կարդաց, ապա Գյումրիի տեխնոպարկում կուսակցականների հետ ժողով արեց։ Ինչ օրակարգով էր կուսակցական ժողովը, հետաքրքրվեցին քաղաքացիական պայմանագրի վարչության փոխնախագահ Վահագն Ալեքսանյանից։ Ինչպես գիտեք, նախ եւ առաջ այս հանդիպումները մեր մարզային նիստերը, նախաձեռնող նիստերը պարբերական բնույթ են կրում ու հանրապետության գրեթե բոլոր մարզերում արդեն եղել ենք, 3 մարզ է մնացել, մյուս 3 մարզերում էլ ենք այս ֆորմատով կուսակցական նիստ ենք անելու անպայման, քննարկվում ենք նման նիստերի ժամանակ հիմնականում գաղափարական բնույթի հարցեր ենք քննարկում ու շատ դեպքերում նաև վարչապետի ելույթներից հատվածներ հրապարակվում են ու հնարավորություն ա լինում, որպեսզի մեր հանրությունը լայվ լսի այդ ելույթները։ Ապրիլի 5-ին Բրյուսելում սպասվում է Փաշինյան-Բլինկեն-ֆոն դեր Լայեն հանդիպում, որի օրակարգից շատ բան հայտնի չէ, միայն հաղորդվել է, թե քննարկվելու են եռակողմ համագործակցության ուղիները, նաև Հայաստանի դիմակայունությունն ամրապնդելու հարցեր։ Ալեքսանյանը առաջիկա հանդիպման մասին շատ ճակերտներ չցանկացավ բացել։ Եթե թույլ կտաք իրականում այս հարցը բաց թողնենք, բայց միանշանակ է, որ մենք բնականաբար շատ բարձր ենք գնահատում մեր գործընկերային հարաբերությունները թե Եվրամիության, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ու բնականաբար մեր դրա սպասումները ու ակնկալիքները միանշանակ դրական են։ Սա կարող եմ ասել, սրանից ավել, եթե թույլ տաք, ես չպատասխանեմ։ Այս օրերին ամենաքննարկվող հարցը Տավուշում հայկական վերահսկողության տակ գտնվող 4 գյուղերի վերադարձն է։ Վարչապետը հասավ նաև սահմանային գյուղեր, տեղացիներին ասաց, որ Հայաստանը պատրաստ է այդ հատվածից սկսել Ադրբեջանի հետ սահմանազատումը ու դա անում են պատերազմ թույլ չտալու համար։ Ինչ է փոխանցել այսօր Փաշինյանը կուսակիցներին։ Այդ հարցերը բնականաբար եւս քննարկվում են, այո, բայց սա էլ է շատ կարևոր է, որպեսզի մենք մեր խոսքում էլ շատ ավելի զգույշ փորձենք արտահայտել, որովհետև ես օրինակ տեսնում եմ, թե ինչ է կատարվում մեդիայում, որ որոշ այնց արկածախնդիրներ գնացել ու փորձում են մարդկանց համոզել, թե իբր ոսկեպարի մասին է խոսքը, այնինչ ասկեպարա գյուղի մասին է խոսքը, որը փաստացի նման գյուղ Հայաստանի վարչատարածքային միավոր որպես երբեք չի եղել ու շատ հաճախ ասում են Հայաստանից ինչ որ 4 գյուղ է հանձնում, սրանի պատասխան ասում ենք, դե մի հատ կներեք էլի այդ 4 գյուղերի հողային բալանսը մի հատ կադաստրում ցույց տվեք կամ չգիտեմ, այդ գյուղերի գյուղապետի անունն ասեք ու նմանատիպ մանիպուլյացիաները շատ են, բայց այստեղ էլ ինքն էլ բնականաբար շատ նուրբ հարց է ու այստեղ էլ պետք է հարցին նրբորեն մոտենալ ու բնականաբար մեր մոտեցումն է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետք է վերականգնվի խորհրդային միության գոյություն ունեցած սահմանը ու Հայաստանն ու Ադրբեջանը պետք է ունենան դեմարկացված ու դելիմիտացված սահման։ Քաղաքացիական պայմանագիրը նաև դեկտեմբերին էր Գյումրիում կուսակցական փակ ժողով անցկացրել։ Այսօր վարչապետին հարց ուղղելու հնարավորություն չեղավ, ոստիկանական ուժեր էին կենտրոնացած թե տնտեսագիտական համալսարանի, թե Գյումրիի տեխնոպարկի տարածքում։ Սկզբում նույնիսկ փողոցից այն կողմ նկարահանելը փորձեցին արգելել, իսկ փողոցն անցնել ու շենքերին մոտենալ անվտանգության աշխատակիցները պարզապես թույլ չէին տալիս։